Արդեն 26 տարի է մայիսի 9-ը Երակի խորհրդունի հայերի համար։ Այրին անգամ մեծ պատերազմում տարած հաղթանակի խորհրդին 1992 թվականին գումարվեց նաև Արցախի բերդաքաղաք Շուշիի ազատագրման խորհուրդը։ Մայիսի 9-ին նշվում է նաև Արցախի պաշտպանության բանակի ստեղծման տարեդարձը։ Երատոնի կապակցությամբ Հայաստանի կիկբոքսինգի ազգային ֆեդերացիայի Գիարքունիքի մարզային պատասխանատու ղեկավար Վարդան Մովսիսյանն ու մասնաճյուղի սաները ակունք համայնքի մեծ հայրենականի ուշարձանին ծաղիկներ խոնարեցին։ Ծաղկեդրման արարողությանը մասնակցեցին նաև ակունք համայնքի ղեկավար Արծրուն Ղարիբյանն ու համայնքի բնակիչներ։ Նախկին ԽՍՀՄ տարածքում այսօր մեծ տոն է։ Տոնում են գերմանական ֆաշիզմի դեմ փառապած հաղթանակի օրը։ Հայաստանում մայիսի 9-ը երրակի տոն է։ Այսօր տոնում ենք Շուշիի ազատագրման օրը։ Այսօր տոնում ենք նաև Լեռնային Ղարաբաղի բանակի կազմավորման օրը։ Մեր թշնամին միշտ մեզ ստիպում է, որ ամեն օր, ամեն ամիս ունենանք հաղթանակների օրեր, հաղթանակների ամիսներ։ Խոսքիս վկան բարորյա պատերազմ էր, որտեղ մեր հայ զինվորը ցույց տվեց, որ ինքը անսասան ամուր կանգնած է իր հողին։ Թող փառք ու պատիվ լինի մեր բոլոր հայ զինվորներին։ 1992 թվականի մայիսի 8-ին և 9-ին իրականացվեց ազատագրական ամենափայլուն գործողություններից մեկը՝ Շուշիի ազատագրումը։ Այո, ուղիղ 26 տարի առաջ Արսանիկ Լեռներումը թույլ տվեց Ղազանչեցոս եկեղեցու գմբեթին ծածանել եռագույնը։ Այս օպերացիայի արտասովոր անվանումը գալիս է նրանից, որ այդ ժամանակ պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանը անիրագործելի էր համարում կոմանդոսի և Սամվել Բաբայանի ներկայացրած Շուշիի ազատագրման մարտական պլանը։ Կարծում էր, որ նման օպերացիա իրականացնելը դեռ վաղ է ու պետք է դրան լավ պատրաստվել։ Նրանք որոշել էին Շուշին գրավելուց հետո Լեռներում Վազգեն Սարգսյանի հարսանիքը կազմակերպել։ Այդպես էլ օպերացիան ստացել է Հարսանիկ Լեռներում պայմանական անվանումը։ Հաղթանակա, ծերոսացած, Հայոց երկրի, զոր բանակ, գոմարտական ջահը վառած, պայես որպես փառքի պսակ, մարդիկների դամախմբիր, զոհացրու քո ապագան, չունենաս էլ թշնամի, ապրես կայուն ու անսասան։ Հայ ժողովրդին հաղթանակներ բերած մայիսը նոր սերնդի քաջագործությունների շնորհիվ ավելի է ամրապնդում հավատը Հայաստան-Արցախ սփյուռք երամիասնության պայծառապագայի հանդեպ։ Իմ Հայաստան, խոստանում եմ երբեք չլքել քեզ, մնալ Հայաստան և մասնակցել քո շնացմանը, քո բարգավաճմանը։ Շնորհավորում եմ բոլորի հաղթանակը, առողջ լինեք, չվախենաք, զինվորը ջան, ես ձեր կողքին եմ։ Գեղարքունիքի մարզի կիկբոքսինգ մարզաձևի պատասխանատու ղեկավար Վարդան Մովսեսյանը վստահ է, որ հիշատակի այս օրինակ ցերեկույթները մեծ նպաստ են ունենալու իր սաների կրթման ու դասյարակության գործում։ Մայիսյան հաղթանակները շարունակական են, դրանք ուղեկցելու են հայ ժողովրդին, որն ապրում ու արարում է այս հողում։ Ուշ երեկոյան ակունք համայնքում Վարդան Մովսեսյանի նախաձեռնությամբ տրվել է հրավառություն։